Շնորհակալություն բոլոր գրքին հարցտան պատասխանեք եթե հաջորդ հարցը դրամական շարունակություն արինելու։ Այսինքն հիմա բանը պաստորին այն հարսանիքները բաները որ կա այդ թերի չի ունենալու այդ հրավառությունները։ Ну, հարսանիքները եթե անում էին հրավառության համար, հա, կարա տեղի չունենա, բայց չեմ կարծում։ Չէ, հարսանիքները տեղի ունենան։ Հրավառությունը բոլոր այն հարսանիքները, որ անում էին միայն հրավառության համար, կարող է տեղի չունենա, բայց չեմ կարծում։ Պարոն Գաբրիել, այն հարսանիքներում արդեն հրավառություն չի լինելու։ Այդ այդ ձևակերպում բայո։ Որտեղ ասիք, այլևս հարսանիք չեն լինելու։ Կարող է համայնքը թույլ տվություն է տալիս առանձին հարսանիքի համար, ինչի՞։ Համայնքին չենք տալիս այդպեսի լիազորություն։ Համայնքը կարա առանձին միջոցառումների ժամանակ թույլ տվություն տա։ Եթե հարսանիքը համայնքային մասնակցության միջոցառում։ Ես էլ եմ ասում։ Չեմ պատկերացնում։ Տեսականորեն հնարավոր է։ Արդեն չէ, չէ, համայնքային համայնքապետի որդու հարսանիքը համայնքային։ Եթե այդպես կանոնակարգված է լինելու ամեն ինչը, եթե մի 10 տարեկաների պահը չհասկացա։ Այդ առաջին երկրորդ դասին էր վերաբերում։ Այդ այն բանը բեգելակները պայծից փոքր էր տան։ Որ տանը որ պայծից։ Այո։ Դա դրան էր վերաբերում։ Երբ որ ես փոքր էի, դուք հասան վար չէիք։ Ու մեկ ժամանակ սարքում էինք, այդպես բարեր։ Բայց իմ անհանգստություն չկա, որ կսարքեն, և շատ ավելի վատ հետևանքներ կունենա։ Այդ հարցի պատասխանը ունեք։ Դե քանի որ դուք մեծացել եք, հուսով եմ այդպես այս տարիքում չեք սարքի, այդ ռիսկը մի քիչ նվազել է։ Փոքր ժամանակ։ Բայց թող ես սարքեմ։ Կսովորացնեմ իրանց։ Չէ, մի սովորեցեք դա։ Ապրելի գործունեությունը մի արեք այդպես, ու այդ չեմ կարա բացառեմ, պարոն Աղազյան, հիմա դու գիտեք ինչ եք ասում, ասենք մետաղ կա Հայաստանում, մետաղից կարանք դանակ սպատում, կարանք անհանգստությունը կարելի է նաև նրանը, որ ոչ ճիշտ օգտագործման դեպքում վերում են դժբախտ դեպքեր, ասենք չէ, վնասվում են երեխաները եւ այլ եւ այլ եւ այլ, բայց ուզում ասեմ նաև հաշվի առնել այդ տարբերակը, որ կարող ապատային ուն երեխաները, ասենք սարքեն, տարբեր ձևերով սարքեն եւ այդտեղ ավելի մեծ վնասներ լինի, այդ հաշվի առնել։ Հասկանում, դրա համար ըստ էության կարելի ասել որոշ չափով, եթե մենք գնում ենք այդ պայթուցիկ նյութերի եւ պայթեցման սարքավորումների ամբողջ նյութերով տանում ենք դա լիցենզավորման, այսինքն իր ներմուծումը, պայստավորումը, ապահովությունը, պայստավորումը, առևտուրը, տեղափոխումը եւ այլն եւ այլն, եւ նաեւ հրագործական արտադրի տեսակների, ինքը ստացվում է, որ որոշակի առումով ամեն դեպքում, երբ որ դուք փոքր էիք, ջրից չէիք պայթուցիկ նյութեր սարքում, էլի այդ նույն պայթուցիկ նյութերից էիք պայթուցիկ։ Լիքն է ամնիշը։ Հա։ Նկատում եմ հիմա, երբ որ այդ ամբողջ նյութերը մենք տանում ենք լիցենզավորման եւ որոշակի վերահսկողության դաշտ, ինքը որոշակի առումով նաեւ կանխում է, որ փոքրիկ հողի գաղազարանները պայթուցիկ չէ սարքեն։ Իսկ մենք մտերհավ միջազգային փորձ հետ կապված, եւ եթե ես չեմ ցանկանում նախնական քննարկումների ժամանակ առաջարկություն կար, որ դրանք թույլ տրվի, բայց տրվի միայն հատուկ, ասենք լիցենզ, ասենք օրինակ հարտանեկերում արդեն հրավառություն, բայց դա կաներ միայն ու միայն համապատասխան թույլտվություն ունեցող գործակերպություն։ Այդպես խոստակցություն եղել է, թե չէ, կարծեմ ես։ Իհարկե եղել է, կարծեմ այստեղ էլ է գնացել։ Այս մասով ես մի քիչ անկեղծ լինեմ, կա այդպիսի առաջարկ, բայց ցավոք սրտի, քանի դեռ մենք այդ, այսպես ասած, իրավագիտակցություն, ասեմ, թե որ ասենք, չգիտեմ, օրենքի իրավունքի նկատմամբ, այսպես ասած, անվերապահ հարգանք եւ կիրառում, քանի դեռ ցավոք չունենք, ինքը այս պայմաններում կարող է բերել էլի նույն իրավիճակ, այսինքն եթե մենք ստեղծենք լիցենզավորված ընկերություններ եւ ասենք միայն այս լիցենզավորված ընկերությունների միջոցով կարող է հրավառություն իրականացվել, մեր պատկերացնում ցավոք սրտի իրավիճակը չեր փոխվի, որովհետև այդ հրավառությունը էլի ըստ էության առանց որևէ սահմանաչափի կներկրվեր Հայաստանի Հանրապետություն եւ հետո իր իրացումը շատ ավելի դժվար կլինի։ Միջազգային փորձ։ Ես կարծում եմ, ինչ որ մի պահի կարելի է գնալ դրան, բայց ինչ որ մի պահի, այս պահին կստացվեր, որ մենք զուտ օրենք ընդունեցինք եւ միջազգային փորձ հետ կապված։ Որտեղ հիմնականում, պարոն Աղազյան, եթե անկեղծ լինենք, քաղաքացիների դժգոհությունը գալիս է նրանից ոչ թե որ հարսանիքների ժամանակ ինչ որ մեկը հրավառություն է կիրառում։ Դժգոհություն գալիս է իրաց նկատմամբ։ Հիմա իրաք վստահ են, որ կիրառեն։ Դա հարցն է, իրանը գրած։ Օրինակի համար, եթե հարսանիք է եւ ասենք, չգիտեմ, 2200-ին թեթև հրավառություն է, ես չեմ կարծում, մեր քաղաքացիներն այդքան չկամեն ինչ որ մեկ այլ
անձի հանդեպ, այլ ամբողջ խնդիրը առաջանում է, չէ, քաղաքացիների դժգոհությունը առաջանում է դրանից, որ 12-ին, գիշերը 2-ին, 3-ին, լուսաբացին, հիվանդանոցներին հիմնականում է ծննդատան կողքն ղիրառում, այսինքն ամբողջ դժգոհությունը դրանից է, և եթե գնանք այն տարբերակով, որ դուք ասում եք լիցենզավորված ընկերություններ, կստացվեր, որ մենք ձեր ասած հարսանեկան առողությունների ժամանակ միայն լիցենզավորված ընկերություն, գինը բարձրացավ, լրացուցիչ, այսպես ասած ծառայություն և այլն և այլն, բայց մեկ այն ծննդատան կողքը, մեկ այլ այն քաղաքացին, ով տենց ուզում էր, որ ինքը գիշերը 2-ին պետք է կիրառեր, քանի որ եթե հրավառությունը մեկ է, թույլատրվում է ներկրել Հայաստանի Հանրապետության, ինքը գնալու ինչ-որ մի տեղից առներ և կիրառեր, բայց չպիտի կարողա գնի ինքը, եթե լիցենզավորված չի։ Դե հիմա փաստացի մենք այնպես ենք անում, որ չկարողանա գնի ինքը։ Լավ, պարոն Գաբրիել, մեկ միջազգային փորձ կա այդպեսի։ Տարբեր կա, օրինակ Միացյալ Նահանգներում այսպես է, նահանգների մեծ մասը կարելի ասել է։ Այնտեղ օրինակ հրավառություն հա, որ այդպես որպես այդպեսին, ու մի քիչ ազգային մենթալիտետ էլ հիմա չգիտեմ, ասենք ձեր ասած գերմանացին արդյոք ուզում է, որ իր հարսանիքի մասին իր հարևանն իմանա և դա իմանա հրավառությամբ, այդ մի քիչ բարդ է ասել, էլի, բայց հիմնականում մենք որ նայել ենք եվրոպական շատ երկրներում այսպես այնտեղ հրավառություն, այո, իրանք հատկապես այդ 4-րդ-5-րդ դասը ինքը համարում են, որ կիրառում ենք էլ, այսինքն տոների ժամանակ այդ մեծ պայթունի ձենը, որ լսում է, այդ ընդհանրապես ասենք տենց ազատ ներմուծել իրանց երկիր, այդ հաշվի առնելով նաև ահաբեկչության վտանգները որոշ երկրներում, շատ երկրներ ընդհանրապես շատ ավելի խիստ են դրել սահմանապակում, և մեր նման օրինակ այս մի նորմն է չունեն, որ ներմուծում, արտադրություն և արտահանում է դել անգամ թույլ չեն տալ։ Մի հատ հարցեր պարոն Համբարյանին։ Պարոն Համբարյան, դուք գտնում եք, որ այսօր ընդունելուց հետո այն խնդիրները, որոնք վերջի իր խոսքերում պարոն Գաբրիելը նշեց, ինչ հետ ես համաձայն են, որ այդ խնդիրները կան, գտնում եք, որ այդ խնդիրները դուք ի վիճակի կլինեք լուծելու։ Ասենք որ 12-ը գրած, 12-ին չի լինելու, եթե արդյունքը չտվեց, իմաստով։